Սրանք կադրեր են ամիսներ առաջ Ամիրյան փողոցից, որտեղ մալուխների խրձերի պատճառով պարզ երկինք տեսնելը անհնար էր թվում։ Երկաղլույս ընկերությունը Ամիրյանում աշխատանքներ ամբողջությամբ ավարտել է։ Ինչու առաջինը ընտրվեց այս փողոցը, ընկերության տնօրենը մեկնաբանում է։ Սա իրենց համար ինչ-որ առումով փորձնական աշխատանք էր, հասկանալու համար, ինչ ժամկետում, ինչ ծավալով է հնարավոր տարիների կուտակած խնդրին լուծում տալ։ Փաստացի 2.5 ամսվա ընթացքում մենք ամբողջությամբ Ամիրյան փողոցի մալուխները անցկացրեցինք գետնի տակ։ Ինչպես տեսնում են, տեղադրվեցին նոր հենասյուներ, նոր լուսատուներ, հին նատրիումայինի փոխարեն, եւ ամբողջությամբ ազատեցինք լարերից։ Մեր հին հենասյուներն է ապամոնտաժեցինք եւ հեռացրեցինք։ Անդրանիկ Թևոսյանը նշում է, գուցե օդում մոնտաժելը ավելի հեշտ էր ու հիմա որոշակի դժվարություններ առաջանան, բայց մալուխները գետնի տակ շատ ավելի անվտանգ են։ Բնակիչների մտահոգությունը, թե յուրաքանչյուր խնդրի դեպքում ամբողջ փողոցը քարուքան դանելու կարիք կլինի, Թևոսյանը փարատում է, պրոցեսը շատ ավելի դյուրին է, քան պատկերացնում են։ Կբացվի ընդամենը 1 կետ, որտեղից հնարավոր կլինի կարգավորումներ անել։ Բոլոր մալուխները անց են կացվել գետնի տակով, այնտեղով ունենք մենք 5 հատ խողովակ, որի մեջով անցնում են օպերատորները, մեր հոսանքը եւ բոլոր լարը։ Այս պահին աշխատանքներ են իրականացվում Միասնիկյան Աճարյան փողոցներում, երկաղլույս ընկերության տնօրենը նկատում է։ Եթե Ամիրյանում աշխատանքները երթևեկությանը չէին խոչընդոտում, այստեղ աշխատանքը վարորդների համար որոշ անհարմարություններ էր ստեղծում, քանի որ առաջին գիծը երթևեկելի է։ Մենք հիմա մոտենում ենք Աճարյանի ավարտին, այստեղ ընթանում են ներկայիս աշխատանքները, որպեսզի խրամուղին փորվի եւ ասֆալտապատվի, որպեսզի այնուհետեւ բոլոր լարերը անցնեն գետնի տակ։ Թևոսյանը նշում է, աշխատանքները ավարտելուց հետո Միասնիկյանում օդում մալուխ տեսնելուն պես չբողոքել, որ գծերը թերի են արվել։ Տրոլեյբուսների համար նախատեսված էլեկտրալարերը տեղում են մնալու։ Ինչպես նախատեսված էր սկզբում, մալուխների գետնի տակ անցնելուն զուգահեռ մինչև ամսվա վերջ պետք է նաև հենասյուները մոնտաժվեին, բայց աշխատանքները չեն իրականացվել կապալառու ընկերության թերացման պատճառով։ Քաղաքի համար վերված հենասյուների երկրորդ մասը անընդունելի է, եւ հիմա սպասում ենք, որպեսզի նորից պատվիրեն հենասյուները։ Լքված անհայտ մալուխները աշխատանքների ժամանակ ապամոնտաժվել են։ Իսկ Ամիրյանում եւ բոլոր այն փողոցներում, որտեղ արդեն ապամոնտաժվել են մալուխները, նոր անցկացվածը տեսնելուն պես անմիջապես կտրվելու են, վստահեցրեց երկաղլույս ընկերության տնօրենը։ Հաջորդ հասցեն Թումանյանն է, աշխատանքները նախատեսվում են 1 ամսից, կավարտեն մեկնարկից 3 ամիս անց։ Լիլի Դանելյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։